քրտնաջան մարզումների շնորհիվ հասել եմ իմ գերազանց վիճակիս, որ այսօրվա դրությամբ կարողացա ոսկե մեդալով վերադառնալ Հայաստան։ Պարապմունքներին ավելի շատ էի բարձրացրել, բայց քանի որ ես մեդալով վերադարձա Հայաստան, դրա համար շատ ուրախ եմ։ Այս մրցմանը արել եմ ամեն ինչ, որ լավ հանդես գալ, փառք Աստծո, որ ինչ որ չափով նորից ստացվեց, գնացել էի չեմպիոնության հետևից, բայց ամեն ինչ առջևում է, սպորտ է։ Այսօր կլինեմ երկրորդը, իսկ մյուս օրը առաջինը։ Հրումը լավ աշխատեցի, 131 կիլոգրամ հրեցի եւ մեկ արծաթով վերադարձ Հայաստան։ Անցած տարի դու ես պարգևատրվում, այս տարի դու ես պարգևատրվում ու այդ ոնց որ պարտավորեցնող ու հպարտության զգացում էր։ Մեծ պատասխանատվություն կար իմ վրա, քանի որ մեծահասակների Եվրոպայի առաջնությունը ինձ համար շատ կարևոր մրցելույթ էր։ Ուզում էի անպայման մեդալով վերադառնալ եւ ինքս ինձ համոզել, որ ես ուժեղ եմ եւ կարող եմ հասնել այդ մեդալին։